Դուք վեհափառ հայրապետի խոստովանահայրն եք, ով եք, որ դուք ձեզ իրավունք եք վերապահում մտնեք այդտեղ, վեհափառը ինչ մեղք ունի, թե չունի։ Եթե դու քո աչքի շուղը գերանը չես տենում, դու դիմացի շուղը ո՞նց ես նշմարում։ Այ կեղծավորներ, այ փարիսեցիներ, այ դավաճաններ, այ հուդաներ, դուք ո՞նց եք ձեր աչքի շուղը գերանը անտեսում եւ դիմացինի շուղը ցույց տալիս ուրիշներին։ Դուք բոլորդ, էլի եմ ասում, եթե չզղջաք, չապաշխարեք, դարձի չգաք, բոլորդ էլ հուդա եք, բոլորդ էլ բրուտոս եք, բոլորդ էլ կեղծավոր եք, բոլորդ էլ դավաճան եք։ Ոնց ուզում եք ասածներից մեջ տեղավորվեք։ Դուք այդ եք։ Որտեւ դուք բոլորդ իմ ներկայությամբ ամենաբարձր դրվատանքի խոսքերն եք ասել ամենայն հայոց հայրապետի հասցեին։ Դուք բոլորդ ասում եք, որտեղ իր ոտքը, այնտեղ մեր գլուխը։ Դուք այդքան խոնարհվում էիք վեհափառին, ձեռքը համբուրելու համար ձեզ կոտորելով հերթ էիք կանգնում։ Եվ այսօր դուք ամենայն հայոց հայրապետի դեմ եք խոսում։ Չլինի թե ամենայն հայոց հայրապետը ձեր պահանջները կամ ձեր երազանքները իրականություն չի դարձրել, դրա համար եք դժգոհում։ Չլինի թե ակնկալում եք, որ դուք պետք է պաշտոններ ունենայիք կամ դուք իր փոխարեն լինեիք, դրա համար եք դժգոհում։